Սիրելի երևանցիներ, այսօր մենք լսեցինք տարատեսակ քննադատություններ Երևանի քաղաքապետարանի իրականացրած աշխատանքների վերաբերյալ, եւ այսօր հենց այս հարցի շուրջ քննարկում էինք կանաչ կլիմայական այն ծրագրերը, որոնք որ իրականացվել են եւ իրականացվելու են Երևանում։ Եւ իրականում, երբ լսում ես ընդդիմությանը, շատ տարօրինակ սայթաքումներ ես նկատում։ Օրինակ, ասում են, որ «Մա փողերը հավաքագրեցիք, ավտոբուսներ գնեցիք»։ Այո, փողերը հավաքագրեցինք, ավտոբուսներ գնեցինք։ Փողերը հավաքագրեցինք, չտարանք մանկապարտեզները 3 կոպեկով մենք գրպանեցինք, ճիշտ եք ասում։ Փողերը հավաքագրեցինք, չտարանք Սևանի ափին, մեզ դղյակներ սարքեցինք։ Փողերը հավաքագրեցինք, փողերը հավաքագրեցինք, ժողովուրդ, լավ, հա, հա, օքեյ, օքեյ, օքեյ։ Ես հասկանում եմ, որ այս ջղաձգումները ձեր մանկապարտեզների թեմայով, ես այս ջղաձգումները, հենց խոսքը վերաբերում է պետական բյուջեի վատնմանը, պետական բյուջեի վատնմանը եւ յուրացմանը, ձեզ մոտ ջղաձգում է առաջացնում։ Շատ այս ջղաձգումները, հարգելի գործընկերներ, բնական են, որովհետեւ հիմա համապետական ընտրությունների համար պետքա քասթինգը անցնի, չէ՞, մեր ընդդիմադիր գործընկերները պետք է անցնեք այդ քասթինգը։ Ինչքան այստեղից ավելի խրոխտ ելույթ ունենաք այն թեմաների վերաբերյալ, որ հենց ձեր քաղաքական, ոնց ասեմ, այդ մերձ քաղաքական անձերին են վերաբերում, ինչքան լավ իրենց պաշտպանեք, այդքան բարձր տեղի եք հավակնում։ 2026 թվականի ընտրությունների տարբեր կուսակցությունների ցուցակում։ Եվ սիրելի երևանցիներ, սա այն պատկերն է, որ մենք այսօր ունենք։ Այո, Երևանի քաղաքապետարանը վերջին տարիներին փողերը հավաքագրել է, կառուցել է մանկապարտեզներ։ Գոնե շնորհակալություն, որ դա ընդունում եք։ Փողերը հավաքագրել է, կառուցել է բակեր։ Փողերը հավաքագրել է, կառուցել է ճանապարհներ։ Փողերը հավաքագրել է, ժողովուրդ, վերջին 3.5 տարում, վերջին 3.5 տարում 60 հեկտար կանաչ տարածքներ ա ստեղծել։ Ինչը լավ էլի, ինչը լավ էլի, այդ ձեր ցավը տանում։ Դրան նախորդող 22 տարիներին ձեր այդ աֆիլացված իշխանությունները դրանից պակաս են ստեղծել։ Կանաչ տարածքները նվազել են այդ ընթացքում։ Ինչը լավ էլի։ Լռություն, լռություն։ Ես ջղաձգումները հասկանում եմ ինչից է, եւ իրականում, սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը այսօր ծառայում է քաղաքին, այսօր ծառայում է ձեզ։ Եւ անկեղծ ասած, նաեւ խոշոր ծրագրերի մասով եմ ուզում շատ հստակ ասել, որ ես նույնիսկ ուրախ եմ, որ այս կասկածամտությունը օդում կա։ Ես ընդդիմությունը ինչքան Աջափնյակի մետրոյի հարցը բարձրաձայնի, ինչքան այս խոշոր ծրագրերից խոսա, ինչքան ասի, որ չի լինելու, ես միմիայն ուրախ եմ, որովհետև այն օրվանից, որ սկսեց այդ մետրոյի կայարանը կառուցվել, ես ուզում եմ այդ դեմքերը տեսնել։ Շնորհակալություն։